Մեծ հաշվով ես համոզված եմ, որ այն Թավշյա հեղափոխությունը, որ մեզ անուն տեղի ունեցավ և շարունակվում է, ես համարում եմ, պետք է ներառի հեռուստատեսության և ռադիոյի ոլորտը, հեռարձակման ոլորտը առհասարակ, որովհետև այն ինչ որ տիրում է, առհասարակ ես կարծում եմ, որ այնտեղ տիրող բարքերը, այնտեղ տիրող հարաբերությունները արմատապես վերանայելու անհրաժեշտությունն է։ Եվ համոզված եմ, որ այդ ամենը պետք է սկսել նոր օրենք ստեղծելուց։ Ամբողջովին, ամբողջովին նոր։ Այո, ամբողջովին նոր օրենք է պետք գրել։ Դրա մասին նույնպես մենք տարիներ շարունակ խոսում ենք, բայց անցած տարվա վերջին մեզ համար շատ անսպասելիորեն կառավարությունը, հավանությունը, այն հին կառավարությունը, հավանությանը արժանացրեց մի օրինագիծ, որի մասին տեղյակ չէին ոչ միայն լրագրողական կազմակերպությունները, այլ նույնիսկ հեռարձակողները, հեռուստաընկերությունները տեղյակ չէին, այդպիսի քննարկում չէր ունեցել, սա արդեն անցյալ է իհարկե, բայց պետք է ասել, որ այդ օրենքի, նոր օրենքի նախագիծը ընդգծում եմ, այնուամենայնիվ քննարկման առարկա հետո դարձավ այդ երկու հայտարարություններից հետո և արդարադատության նախարարի մոտ, այն ժամանակվա նախարարի մոտ, Դավիթ Հարությունյանի մոտ քննարկումներ եղան շահագրգիռ բոլոր ԼՄ կազմակերպությունների և արմինների հետ, և ի զարմանս մեզ այդքան քննարկումներից հետո խորհրդարանում մարտի 23-ին ընդունվեց միանգամայն այլ օրենք, որը որ ուղղակի համապատասխանեցնում էր գործող օրենքը փոփոխված սահմանադրությանը։ Այսինքն ներառում է միայն հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի ձևավորման կարգը, նոր պայմաններում ազգային բառը պետք է դուրս գա և անդամների թիվն է այնտեղ, մրցույթները և այն և այն։ Եվ հանրային հեռուստաընկերության խորհրդի ձևավորման կարգը, որը որ նույնպես պետք է համապատասխանեցվեր սահմանադրությանը, իսկ բոլոր այն խնդիրները, որոնք որ կուտակվել են տարիներ շարունակ, որոնց մասին մենք բազմիցս խոսել ենք, առաջարկություններ ենք ներկայացրել, այդ թվում նաև օրինագծեր ենք պատրաստել և ուղարկել խորհրդարան, այդ ամենը անտեսված է։ Ոլորտները, որոնք ներկայացված են գործադիր իշխանությունում, գործադիր իշխանությունը, որը փաստորեն միակն է, որը ձևավորվել է հեղափոխությունից հետո, որևէ մնացածը նույնն է, մնացածը նույնն է։ Եվ հաշվի առնելով, որ մենք այնտեղ ներկայացված չենք, չի բացառվում, որ մեր հերթը, լրատվամիջոցների հերթը, հեռարձակվող լրատվամիջոցների հերթը ուշ հասնի, որ սկսեն դրանով զբաղվել, մշակել օրինագծեր և այլն և այլն։ Ուրեմն ես գտնում եմ, որ հետևյալ տարբերակը մենք ունենք, դա հնարավորություն տալ խորհրդանական մեծամասնությանը իրենց գոյություն այնտեղ օրենսդիր մարմնում, չգիտեմ քանի ամիս է տևելու, արդարացնել և որպես քաղաքական գործիչներ իրենց դրսևորել ի վերջո, ոչ թե կատվածահար վիճակում մնալ, և կարծում եմ, որ այսօր մեծամասնությունը խորհրդարանի այլևս կարիք չունի իշխանություններին պաշտպանել լրատվամիջոցներից, այսինքն այն գործառույթը, որ իրենք իրականացնում էին մինչև հեղափոխությունը, այսօր նրանք կարող են բաց լինել նաև ազատական առաջարկությունների և գաղափարների համար, և առաջին քայլը պիտի լինի իհարկե այդ մարզային հեռարձակողների հարցը, որոնք չունեն թվային հեռարձակման արտոնագիր, լիցենզիա, նրանց հարցը լուծել, դրա համար կան եղանակներ, կարծում եմ, որ մեր փորձագետները այդ դաշտի ունեն հստակ պատկերացումներ, ինչպիսի հնարավորություն է տալիս այս նոր թվային համակարգը, որտեղ կա հնարավորություն ստեղծել նաև տեղական մասնավոր մուլտիպլեքսներ և այնտեղ տեղավորել բոլոր նրանք, որոնք շարունակում են այսօր աշխատել, բայց կորցնում են իրենց լսարանը, քանի որ իրենց սիգնալը, իրենց ազդանշանը թվային չէ։ Հիմնականում արդարադատության նախարարությունը երևի ժամանակի սղության կամ չգիտեմ թող իրանք բացատրությունը կտան կամ տվել են միգուցե, վերցրել էին հիմնական մի թեզ՝ համապատասխանեցնել սահմանադրությանը, անկեղծ եմ ասում, կոնկրետ չլինելով շահագրգռված անց, քանի որ երկրորդ անգամ եմ արդեն իսկ ընտրվել և խնդիրներ չունեմ անձնական նորից այնտեղ ներկայացված լինելու, կարծիքս կարող է օբյեկտիվ լինի, մեր մասով էլ որոշ լիազորություններ, որ տրվել են իմ սրտով չեն, և կապված հանձնաժողովի անդամների որոշակի գործառույթների և սահմանափակումների հետ իմ դուրն է չեն եկել։
Դա բնական է։ Հուսեմ եմ, որ օրենքի նախագծի վրա աշխատողները ավելի ակտիվ կաշխատեն նաև հանձնաժողովի հետ, ուսումնասիրեն նաև մեր աշխատանքային փորձը, որ մենք էլ ասենք, ինչով ենք կաշկանդված, ինչով կաշկանդված չենք օրենքի սահմաններում իհարկե։ Երկրորդ հարցը, որ շատ կարևոր եմ համարում կապված մուլտիպլեքսի հետ, ի դեպ ժամանակն է օրենքով, իսկ պետական մարմինը, դուք գիտեք, մեծ տարբերություն կա պետական մարմնի, քաղաքացու, իրավաբանական անձի, որ պետական մարմինը լիազորված է գործել միմիայն օրենքի շրջանակներում, անկախ քո կամքից, դա դրական փոփոխություն ես ուզում առաջարկես, թե բացասական։ Մենք գործելու ենք նորից այսօրվա գործող օրենքի շրջանակներում և նորից հայտարարելու ենք թվային մուլտիպլեքսի, այդ միհակ մեծ մուլտիպլեքսի մրցույթը, որը երկու անգամ արդեն, իսկ եթե կարելի այդ բառը օգտագործել, տապալվել է, երկու անգամ տապալվել, ոչ մի մասնակցություն հայտեր չեն գրանցվել մեր կողմից, հույսով եմ, որ կօգտագործվեն այդ առաջարկությունները գործընկերների, կլինեն փոփոխություններ։ Եվ որևէ բարեփոխման 2010 թվականից հետո իշխանությունները չգնացին, և հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովը որպես ոչ ազատ օրենքով անկախ պետք է լինի, բայց իրականում շատ մեծ քաղաքական ազդեցության տակ գտնվող մարմին չէր կարողանում իրականացնել այն ֆունկցիաները, որը որ պետք է հանձնաժողովը իրականացնել։ Հիմա անդրադառնամ կոնկրետ մուլտիպլեքսներին։ Տարիներ շարունակ 2010 թվականից առաջ մենք ասում էինք, որ չի կարելի այդ նոր բիզնեսի ոլորտը մոնոպոլիզացնել, չի կարելի տուրք տալ խոշոր բիզնեսին միայն, պետք է հնարավորություն լինի և փոքրի համար, և միջինի համար, և մեծի համար։ Մեր գործող օրենքում այնպիսի պայմաններ են առաջարկվում, որ երկու տարի շարունակ հանձնաժողովը մրցույթներ է անցկացնում և որևէ մեկը ցանկություն չի ունենում հայտ ներկայացնել, իսկ այստեղ ուղղակի ինչ-որ խմբի շահեր ի սկզբանե պետք է ներկայացնել, այսինքն օրենքը միշտ հարմարեցվել է ինչ-որ խմբերի, գրվել է այնպես, որպեսզի այն հարմար լինի այսօր աշխատող հանրային հեռուստարադիո ընկերությանը։